Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, ազգային ժողովի նախագահ, փոխնախագահներ, պատգամավորներ, ուսանողներ։ Ես ճիշտ ասած չի ցանկանում ժամանակ ծախսել այսօր, ձեր ժամանակն իմ ժամանակը ծախսել այսօր իմ ինքնակենսագրական տվյալների հրապարակման վրա, իմ ինքնակենսագրական տվյալներով լրացված թերթի կներբեռնված ազգային ժողովի կայքերում մի շարք այլ փաստաթղթերի հետ մեկտեղ, որոնք վերաբերում են իմ փորձառությանը, մասնագիտական կրթությանը և այլ ասպեկտների։ Ցանկացած մեկը, որ ցանկություն ունի դրանց ծանոթանալու, իր պատահությամբ կարող է դրանց ծանոթանալ։ Ես ընդամենը մի ճշտում կկատարեմ, պարոն Տարասյան նշեց, 2001 թվականից զբաղվում եմ փաստաբանական գործունեությամբ, իրականում 2001 թվականից ես զբաղվում եմ իրավաբանական խորհրդատվությամբ, 2005 թվականից արդեն զբաղվում եմ փաստաբանական գործունեությամբ, ընդամենը այս մի ճշտումը։ Ես ցանկանում եմ անմիջապես անցնել սահմանադրական դատարանի վերաբերյալի մոտեցումների և տեսլականի նկարագրությանը ձեզ։ Եվ քանի որ թե մամուլում շրջանառվող տեղեկություններից, թե այստեղ միջանցքում մի քանի ծանոթ պատգամավորների հետ խոսակցությունից պարզվեց, որ ինձ սպասվում է հարցերի մի շատ երկար շարք, ես այդքանով կսահմանափակվեմ, որպեսզի բոլոր հարցերը հնչեն այստեղ և ստանան իրենց պատասխանները։ Ուրեմն, սահմանադրական դատարանի նախկինում ես երկրորդ անգամ եմ այս ամբյունից խոսում ես նույն կարգավիճակում և նախկինում ներկայացրել եմ իմ մոտեցումները սահմանադրական դատարանի դերի վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունում և մասնավորապես Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետությունը իր ժողովրդավարական ուղեցրում պահելու նրա վճռական դերակատարության մասին։ Ես վերահաստատում եմ իմ ողջ նկարագրածը նախկինում և հակիրճ ներկայացնեմ, թե ինչի մասին էր խոսքը։ Ես միշտ եղել եմ այն համոզման, որ 2015 թվականի դեկտեմբերի փոփոխություններով սահմանադրության համաձայն օրենսդիր և գործադիր իշխանության մարմինների միջև իշխանությունների տարանջատման սկզբունքի կիրառությունը չի ունենալու այն խորությունը, ինչ այն ունենալու է դատական և գործադիր և դատական և օրենսդիր մարմինների միջև։ Այլ խոսքով, մեկ քաղաքական ուժի կողմից դոմինացված ազգային ժողովի միաժամանակ իր կողմից ձևավորված գործադիր իշխանությունը անխուսափելիորեն հանգեցնելու է նրան, որ այս երկու մարմին իշխանության երկու ճյուղերի միջև հարաբերությունները և շփումների ինտենսիվությունը և որոշումների կայացման մեխանիզմների գրեթե նույն քաղաքական պլատֆորմի վրա հիմնված ուժի կողմից իրողությունը հանգեցնելու է նրան, որ իրական հակակշիռը օրենսդիր գործադիր տանդեմին Հայաստանի Հանրապետությունում մնալու արդարադատության համակարգ, արդարադատության ավանդական կոնվենցիոնալ համակարգ, երաստիճան դատական համակարգը, բարձրագույն դատական խորհրդով և վստահաբար այս համակարգը ի վիճակի չի լինելու դիմադրել օրենսդիր և գործադիր իշխանությունների ծանրությանը առանց սահմանադրական դատարանի գործում աջակցության և սահմանադրության գերակայությունը ապահովելու իր գործառույթի արդյունավետ իրականացման։ Եվ ուրեմն այդ գործառույթի իրականացման ընթացքում ինչպիսի փոփոխություններ եմ ես պատկերացնում ես պահի դրությամբ, որ պիտի տեղի ունենան սահմանադրական արդարադատության ոլորտում առհասարակ և սահմանադրական դատարանի գործունեության մեջ մասնավորապես։ Ես մի մեծ հատված այլ պայմաններում կհատկացնեի սահմանադրական դատարանի գործունեության նախկինում գործունեության քննադատությանը, պարզ իրողությունների բացատրության ոչ ենթակա պայմանների, այս պայմաններում ես դա չեմ ցանկանում անել։ Սահմանադրական դատարանը, ինչպես և դատական իշխանությունը ամենաքննադատվող հատվածն է պետական իշխանության, այս պահի դրությամբ և ես կարծում եմ, որ ամենաանպտուղ գործն է այս պահին մենք շարունակենք այդ քննադատությունը, եթե չկան կոնկրետ գործողությունների ծրագիր, որով պետք է սահմանադրական դատարանի գործունեության արդյունավետությունը բարձրացնել և հանրության մոտ բարձրացնել այս ացյանի վստահությունը։ Նախ ես պայմանականորեն իմ, այսպես ասեմ, ծրագիրը կբաժանեմ երեք հատվածի։ Ներողություն եմ խնդրում, ինչքան ժամանակ ունեմ։ Ինչպես, 25 րոպե։ Պայմանականորեն կբաժանեմ երեք հատվածի, սահմանադրական դատարանի գործունեության ուղղությունները նյութական իրավունքի զարգացման ուղղությամբ,
դատարանակազմության ուղղությամբ, սա երկրորդն է, եւ ընդհանրակարգի եւ ապացույցների հարցերում։ Սրանք ես ներողություն եմ խնդրում ոմանց համար շատ ձանձրալի թվալու համար, սրանք տեխնիկական իրավական ձևակերպումներ եւ բովանդակություն ունեցող ծրագրային դրույթներ են լինելու, որոնք ես հնարավորինս պարզեցրել եմ եւ պարզ լեզվով կներկայացնեմ, ես կարծում եմ ուսանողների համար ավելի շատ հետաքրքիր լինելու է, բայց սա նաեւ շատ կարեւոր է, որպեսզի հնչի ազգային ժողովում որպես ինտեսլական սահմանադրական դատանի եւ սահմանադրական արդարադատության զարգացման, նախ նյութական իրավունքի զարգացման ուղղությամբ։ Եկեք սահմանադրական դատանի իր հեղինակության նկատմամբ ամենազգալի վնասը, ամենազգալի հարվածը կրել է այն ժամանակ, երբ ամենազգալի հարվածը կրել է ընտրական վեճերով իրականացված արդարադատության արդյունքում իր կայացած որոշումների հետևանքով։ Եվ այս կապակցությամբ ամենակարևոր բաց թողումը իմ կարծիքով սահմանադրական դատարանը արել է, եւ ես կարծում եմ, որ դրա համար բազմաթիվ օբյեկտիվ հիմքեր են եղել, եւ թեկուզ եւ դրա համար բազմաթիվ օբյեկտիվ հիմքեր են եղել այն, որ դատարանն իրեն դիստանցավորել է փաստի դատարանի կարգավիճակից, սահմանադրական դատարանը իրեն հեռացրել է փաստերը քննելու իր սահմանադրական լիազորությունների իրագործման կարգավիճակից, փաստացի, եւ արդյունքում այլ իրավասուացյալների կողմից կայացված որոշումներով կամ փաստերի վերաբերյալ գնահատականների վրա է սկսել հիմնել իր դատողությունները ընտրությունների արդյունքում կայացրած որոշումների վիճարկման գործերով։ Այս գործելաոճը դատարանը սկսել է մինչև 2015 թվականի, եւ մինչև նույնիսկ 2005 թվականի սահմանադրական փոփոխությունները։ Ես կարծում եմ, որ ոչ իրավական տեխնիկական լեզվով արտահայտված այն շարունակաբար հրաժարվել է ընտրությունների արդյունքում կոնկրետ խախտումները համակարգային վերլուծության, համակարգային քննության առարկա դարձնելուց։ Սա չի նշանակում անհրաժեշտաբար, որ դատարանը պետք է փաստի դատարանի կարգավիճակին վերադառնալը չի նշանակում, դատարանը պետք է անհրաժեշտաբար բոլոր փաստերը քննության առնի, դուք գիտեք, որ նման ընտրական վեճերի հարցերով ժամանակը միշտ սուղ է, եւ կարճ ժամանակում պիտի դատարանը որոշակիացնի իրավիճակը երկրում, եւ սակայն սա առնվազն նշանակում է, որ բոլոր այն փաստերի գծով կամ փաստերի համախմբի ուղղությամբ, որտեղ դատարանը վտանգավոր միտումներ կարող է արձանագրել, ինչպես կասեին միջնադարյան փիլիսոփաները, դատարանը պետք է քննի իշխանության երիկամները, այսինքն սրանք բացարձակ քննության առարկա պիտի լինեն, եւ մնացած բոլոր ացյանների կողմից կայացված որոշումները նամանավանդ հաշվի առնելով, որ այդ ացյանները լինեն դրանք իրավապահ արմիններ, թե դատարաններ կարող են որոշակիորեն ազդեցություն ունենալ գործադիր եւ օրենսդիր իշխանությունից, օրվա քաղաքական իշխանությունից, պետք է չընդունվեն որպես վերջնական դատողություններ փաստերի վերաբերյալ։ Հաջորդը սահմանադրական նորմերի աստիճանակարգության բացակայությունն է Հայաստանի սահմանադրական իրավունքում։ Համենայն դեպս մենք դրա հստակ արտացոլումը չունենք սահմանադրական դատարանի որոշումներում։ Այսինքն, ի վերջո, ես այն տեսակետի կողմակիցն եմ, որ սահմանադրության նորմերի աստիճանակարգությունն ունի երաստիճան կառուցվածք։ Վերին աստիճանի վրա դասված են Հայաստանի Հանրապետության անփոփոխ կամ կայուն նորմերը, առաջինից երրորդ հոդվածները, երկրորդ աստիճանի վրա սահմանադրության առաջին եւ երկրորդ գլուխներում զետեղված բոլոր այն դրույթներն են, բացառությամբ առաջինից երրորդ հոդվածների, եւ նոր երրորդ դասին, երրորդ աստիճանի վրա դասվում են բոլոր այն նորմերը, որոնք վերաբերում են Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նախորդ երկու աստիճանների վրա դրված նորմերի եւ քաղաքացիների իրավունքների եւ ազատությունների վերաբերյալ, եւ սահմանադրական կարգի վերաբերյալ նորմերը կյանք իրագործելու համար նախատեսված տեխնիկական նորմերը, երրորդ դասի վրա գտնվող նորմերը, իրենք իրենց հերթին ունեն ներքին աստիճանակարգություն, բոլոր այն նորմերը, որոնց փոփոխությունը հնարավոր է միայն հանրաքվեով, բնականաբար վերադաս դիրք են զբաղեցնում բոլոր այն նորմերի նկատմամբ, որոնց փոփոխությունը հնարավոր է ազգային ժողովի կողմից։ Իհարկե սա բացարձակ
տարբերակում կամ դասակարգում չի եւ նորմերի նպատակային մեկնաբանման կամ մեթոդիկ իրարման դեպքում մշտապես առաջնային պլան է գալու կոնկրետ այդ նորմերի նպատակային փոխկապակցվածությունը։ Հաջորդը միջազգային պայմանագրերի սահմանադրության նախնական համապատասխանության հարցով դատարանի մինչ այսօր դրսևորած բացարձակ ձևական վերաբերմունքն է։ Դուք գիտեք, որ միջազգային պայմանագրերը, որոնք վավերացման են ենթակա ազգային ժողովի կողմից, որոնք պետք է ներկայացվեն ազգային ժողովի վավերացմանը, նախնական սահմանադրականության ստուգում անցնելով սահմանադրական դատարանում, ավանդաբար այդ ստուգումն անցել են բացառապես պայմանագրերի տեքստերի, տեքստային համապատասխանության, սահմանադրությանը, սահմանադրության դրույթներին տեքստային համապատասխանություն։ Իրականում որևէ համակարգված վերահսկողություն չկա, սահմանադրական հսկողություն չկա այն իրավիճակների նկատմամբ, երբ միջազգային վավերացված պայմանագրերով ձևավորված պայմանագրային մարմինների կողմից հետագայում ձևավորվող իրավունքը ժամանակի ընթացքում սկսում է հակասել սահմանադրական դրույթներին, կամ առհասարակ այդ պայմանագրերի հետագա մեկնաբանությունները իրավասուղացյալների կողմից հակասություններ են ստեղծում սահմանադրության առավել ևս, երբ խնդիրներ են առաջանում քաղաքացիների հիմնարար իրավունքների և ազատությունների ոլորտում։ Այս խնդիրը նույնպես համակարգային լուծման կարիք ունի, և ես կարծում եմ, սահմանադրական դատարանը միակ ակցիան է, որ կարող է այս խնդրին վերջնական լուծում տալ։ Որոշումների կատարման մեխանիզմի ներդրման անհրաժեշտությունը վաղուց բախում է սահմանադրական դատարանի տրները։ Ընդունված մոտեցում է, որ սահմանադրական դատարանի որոշումները կատարվում են կախված սահմանադրական դատարանի ունեցած հեղինակությունից, և քաղաքական ուժերի կողմից այդ որոշումների կատարման անհրաժեշտության գիտակցումից առհասարակ սա ընդհանուր իրավագիտակցության խնդիր է, բայց այնուամենայնիվ ես այն մոտեցման կողմնակիցն եմ, որ նույնիսկ եթե սա հանգեցնելու է և բնականաբար սա հանգեցնելու է նաև սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտության, սահմանադրական դատարանների որոշումների կատարման գործուն մեխանիզմի ներդրման անհրաժեշտությունը լինելու։ Եվ առնվազն այդ որոշումների կատարման սահմանադրական դատարանի կողմից մոնիտորինգի և անհրաժեշտության դեպքում իրավասուղացյալների կողմից համապատասխան վարույթների հարուցման, եթե որոշումները չեն կատարվում կամ թերի են կատարվում։ Եվ ի վերջո ամենակարևոր գործառույթը, որ այս դատարանը կարող է ունենալ որպես դատարանների միջից ամենաքաղաքական դատարանը և բոլոր քաղաքական ացիաններից միակը, որը առաջնորդվում է իրավունքի տրամաբանությամբ, կոնտեքստուալ վերլուծությունները և Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների իրավունքների և ազատությունների խախտումների համատեքստում խոցելի խմբերի թիրախավորում է և նրանց վերաբերալ համալիր իրավական վերլուծություն իր ունեցած, նույնիսկ այսօր ունեցած գործիքակազմի գործադրման աշխատանքային հանձնախմբերի ձևավորելով վերլուծությունների կատարումը և օրենսդրի և մասամբ նաև գործադրի համար ուղենիշեր սահմանելը, թե ինչ պիտի արվեն այդ ուղղությամբ նրանց իրավունքների զարգացային խախտումները վերացնելու համար։ Այս և ամենի մասին ես ավելի մանրամասն կխոսեմ, եթե դուք հետաքրքրված եք որևէ այս իմ ասած հիմնական ուղղություններից որևէ մեկի մասով, և քանի որ ժամանակի սղություն կա, ես արագ կանցնեմ դատարանակազմության ոլորտում անհրաժեշտ բարեփոխումների մասին։ Սա նույնպես ոչ պակաս կարևոր քան նյութական իրավունքի զարգացման իմ կողմից նախանշված ուղղությունները։ Նախ որևէ գաղտնիք չէ, որ այս դատարանի կազմությունը չունի որևէ սկզբունք և ուղենիշ, բացառությամբ սահմանադրությամբ նախատեսված դատավորների թեկնածուների ներկայացվող առաջադրվող պահանջները։ Այսինքն, թե սահմանադրությունը, թե օրենքը լուրեն դատարանի կազմի մասնագիտական բազմազանության, սեռական բազմազանության և մեր ժողովրդի տարբեր հատվածների ներկայացվածության վերաբերյալ, ինչպես նաև իրավաբանական համայնքի տարբեր հատվածների ներկայացվածության վերաբերյալ, սրանք իրական շահեր են, որ պետք է անհրաժեշտաբար հաշվի առնվեին, սակայն ես կարծում եմ, որ սահմանադրական դատարանի, լավ, չասեմ կարծիքս, թե ինչի՞ս այսպես չի եղել, սրանք իրական շահեր են, որոնք պետք է հաշվի առնեն։ Իմ խորին համոզմամբ սահմանադրական ավանդույթի կամ օրենքի կարգավորման առարկա պիտի դառնա, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տարբեր հատվածների ներգրավվածությունը սահմանադրական դատարանում։ Իմ խորին համոզմամբ
Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից առաջադրվող 3 տեխնացուներից մեկը պիտի առաջադրվի որպես սահմանադրական ավանդույթ, եթե դա հնարավոր է որպես սահմանադրական ավանդույթ ձևավորել, կամ օրենք, ես ավելի կնախընտրեի սահմանադրական ավանդույթը, որը շատ ավելի հարատև է եւ շատ ավելի ընկալված է որպես օրենքից դուրս քաղաքական եւ իրավական անհրաժեշտություն երկում։ Նախագահի կողմից առաջադրվող 3 տեխնացուները, ինչպես ես եմ պատկերացնում սահմանադրական դատարանի կազմը, մեկը պետք է առաջադրվի Հայաստանի Հանրապետությունից, մեկը Արցախում բնակվող մեր հայրենակիցների իրավաբանական համայնքից եւ մյուսը Սփյուռքից։ Սահմանադրական դատարանը կարող է եւ պետք է դառնա այն միավորող ացյանը, լինելով կրկնում եմ, բոլոր դատարանների միջից ամենաքաղաքականը եւ բոլոր քաղաքական մարմինների միջից իրավունքի տրամաբանությամբ եւ սահմանադրության գերակայությունն ապահովելու նպատակով առաջնորդվող ացյանը, որը իր մեջ կարող է ներառել բոլոր այս հատվածները։ Ես հասկանում եմ, որ տեխնիկական խնդիրների հարցեր կարող են կանգնել, բայց ես միաժամանակ պատկերացնում եմ, որ չկա որևէ անհնար բան այս ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ սա միաժամանակ ուղերձ է թե մեր հայրենակիցներին Արցախում եւ թե Սփյուռքի մեր հայրենակիցներին, որոնք կարող են իրենց մասնագիտական ներուժը ներդնել, միաժամանակ իրենց ներկայացվածությունը ապահովել սահմանադրական դատա։ Նրանց ներկայացվածությունը 1/3-ի կարգավիճակով միաժամանակ բավականին համաչափ է այս դատարանի կազմության համար։ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից առաջադրվող տեխնացումները, բացի նրանից, որ խիստ ցանկալի է, որպեսզի նրանք առաջադրվեն ընդդիմության հետ քաղաքական կոնսուլտացիաների արդյունքում, որպեսզի չլինի միայն քաղաքական մեկողբացություն ունեցող ուժի կողմից բացարձակ հայեցողությամբ առաջադրվող տեխնացումներ, միաժամանակ նաև ցանկալի է, որպեսզի այս տեխնացումներն առաջադրվելիս ընտրվեն իրավաբանական համայնքի տարբեր հատվածներից, լինան իրավակիրառ իրավաբաններ, գիտնական իրավաբաններ եւ պետական հատվածում փաստաբան իրավաբանում գիտնական եւ պետական հատվածում ներգրաված իրավաբաններից մեկական։ Եվ երրորդը, դատավորներից առաջադրվող տեխնացումները բնականաբար նույնպես պիտի ունենան մասնագիտական բազմազանության պահանջին բավարարող կազմ, իրավունքի ամենամեծ եւ ընդգրկուն ոլորտների ներկայացուցիչներ՝ քրեական, քաղաքացիական եւ վարչական։ Այս դատարանի կազմի համար ես ամենևին սխալ չեմ համարում 1/3-ով կանանց քվոտայի սահմանումը, այսինքն անդամների առնվազն, դատավորների առնվազն 1/3-ը պետք է լինեն կանայք, կլինի սա սահմանադրական ավանդույթի թե օրենքի ուժով, արդեն օրենսդրի խնդիրն է։ Իհարկե, դատարանի կազմում դատավորների հետ խորհրդակցության արդյունքում հնարավոր է նաև, որ նման մոտեցումներ ավելի հղկված հնչեն նաև դատարանի կողմից։ Ոչ մի անընդունելի կամ սարսափելի բան չկա եւ ոչ էլ իշխանության ճյուղերի միջև իրենց սահմանադրական լիազորությունների միջամտության խնդիրը, երբ որ դատարանները հուշում են կամ ողորթում են կամ կոնսուլտացիոն որևէ խողովակով նկարագրում են, թե որ մոդելը ավելի նպատակահարմար կլինի կիրառել։ Ես կարծում եմ, սա կարելի է կիրառել նաև այս դատարանի կողմից։ Եվ իհարկե, մեր դատարանը, մեր սահմանադրական դատարանը չունի ad hoc դատավորների ինստիտուտը։ Սա լրջագույն խնդիր է։ Առաջին հայացքից որևէ խնդրահարույց իրավիճակ չկա 9 հոգանոց դատական կազմում, որտեղ որոշումների մի մասը ընդունվում են 6, մի մասը 5 դատավորների կազմով, բայց իրականում, եթե դուք նայեք ընթացակարգային նորմերը, դիմողները միշտ հայտնվելու են անբարենպաստ վիճակում, որովհետև 5 կամ 6 ցայն չհավաքելը նշանակում է դիմումի մերժում։ Այդ դեպքում, օրինակ, եթե 9 հոգանոց կազմից մեկը այս կամ այն անհնարության հիմքով չկարողանա մասնակցել գործի քննությանը, ստացվում է, որ մեկով պակասում է հնարավորությունը, որը դիմողը կարող էր ակնկալել իր դիմումին կողմ քվարկելու համար։ Առհասարակ ad hoc դատավորների ինստիտուտը կոչված է զարգացնել եւ աշխուժացնել իրավաբանական համայնքը, ինչպես նաեւ արդյունավետ դարձնել դատարանի գործունեությունը։ Սրա համար թերևս սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտություն լինելու է։ Ես ընդամենը նկարագրում եմ այն անհրաժեշտ քայլերը, որոնք պետք է անել, թե դրանցից որ մասը, երբ եւ ինչ միջոցներով պիտի անել, հետագայում ես ավելի կմանրամասնեմ։ Ընդհանրապես 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների համատեքստում, ինչպես նաեւ դրանից հետո եւ ներկայումս էլ մասնագիտական համայնքում բազմաթիվ
կարծիքներ են հնչում այն մասին, թե սահմանադրական փոփոխությունների դեպքում արդյոք ավելի նպատակահարմար չի բարձր դատարանների դատավորների ուղիղ ընտրությունը քաղաքացիների կողմից։ Մինչ այդ հարցին իմ դիրքորոշումը պարզաբանելը հստակեցնեմ, որ այս սահմանադրության գործողության օրոք, կառավարման այս մոդելի գործողության օրոք, քանի դեռ Հայաստանը չի հասել, եթե երբևէ փորձի կամ հասնի սահմանադրության փոփոխությունների, թեկնածուների անունը ըստ սահմանադրական սովորույթի կամ ընտրական օրենսգրքով բոլոր քաղաքական ուժերը պետք է հայտարարեն իրենց նախընտրական քարոշչության ընթացքում, որպիսի բոլոր քաղաքացիները, ովքեր ընտրություն են կատարել այս կամ այն քաղաքական ուժի միջև, իմանան նաև այդ քաղաքական ուժը պարլամենտում մեծամասնություն ստանալու դեպքում, որ դատավորների թեկնածություններին է հավանություն տալու և պարլամենտում մեծամասնություն ստանալու դեպքում իր ձևավորած կառավարության կողմից ում է ներկայացնելու պարլամենտ ընտրության։ Նույնը վերաբերում է նաև Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրության հարցին։ Նախագահի թեկնածուները սահմանադրական սովորույթի ուժով պետք է հրապարակեն իրենց պաշտոնավարման ընթացքում ակնկալվող թափուր դատավորների պաշտոններում իրենց նշանակումների, իրենց առաջադրումների ցանկը, իրենց կողմից առաջադրման ենթակա թեկնածուների ցանկը, որը նաև այդ նախագահի ընտրության դեպքում էականորեն կամրապնդի իր դիրքերը հետագայում ազգային ժողովին ներկայացնելիս և իր կողմից առաջադրվող թեկնածությունը ընդունելի համարելու հարցում։ Մրցութային ընթացակարգի ուղեցույց պետք է մշակել, լավագույն փորձի ներգրավմամբ։ Ինչ տեղի է ունեցել վերջին մի քանի ամիսներին, վերջին մի տարվա ընթացքում սահմանադրական դատանի դատավորի թեկնածուների ներկայացման, հետագայում նրանց ընտրության և չընտրության ողջ գործընթացում չպետք է կրկնվի։ Ես ինքս ունեմ սրա այլևս մշակված ծրագիրը և պատեհարիթի դեպքում հրապարակելը։ Ինչ տեղի ունեցա, իրապես պիտի չկրկնվի։ Սա անփորձության և ըստ էության սահմանադրական դատարանի նկատմամբ թերի ուշադրության հետևանք է եղել։ Առհասարակ այնպիսի տպավորություն է, որ առհասարակ ես վերաբերմունքը արդյունք է նրա, որ սահմանադրական դատարանը ինչպես ձևավորվել է բացարձակ հայեցողությամբ նախորդ տասնամյակների ընթացքում, այս ընթացքում որևէ նման վայրի վերումների ակնկալիք չունենալով, միշտ մտածվել է, որ ամեն ինչ հարթ է լինելու, ամեն ինչ նախորդ պայմանավորված, մի կենտրոնում որոշված և թեկնածուները ներկայացվելու են, ոչ ոք չի մերժվելու, թեկնածուն ներկայացված արդեն իսկ հաստատված պիտի լինի ընդհուպ մինչև են աստիճան, որ վստահություն են աստիճան եղել, որ այս դահլիճում հնչել են ելույթներ են մասին, որ սահմանադրական դատանի անդամի ընտրություն նշանակում է սահմանադրական դատան անդամի գործողում և ընդհուպ մինչև սահմանադրական դատանի անդամի կարգավիճակում նրա հետ ամենօրյա կապի պահպանում խորհրդատվական խորհրդատվություն ստանալու համար, սա չի կարող կրկնվել։ Դատանի աշխատակազմի ընդլայնումը մեկ այլ խնդիր է, դատանը այս պահի դրությամբ իմ ունեցած տեղեկություններով շատ փոքր աշխատակազմ ունի և բնականաբար այն բոլոր սահմանադրական խնդիրները, որ դրված են այս դատարանի առջև, ի վիճակի չի լինելու այս աշխատակազմի ծավալով բավարարվել։ Մեկ այլ խնդիր է աշխատակազմի իրավաբանների վերապատրաստման և նրանց մասնագիտական տարբեր և նրանց մասնագիտական պատրաստվածություն բարձրացնելու վերաբերյալ տարբեր միջոցառումների անցկացումը, որը ես կարծում եմ, որ օրենսդիր և գործադիր իշխանությունների կողմից պետք է պատշաճ ուշադրության արժանանա և պատշաճ ապահովման արժանանա։ Առհասարակ դատարանակազմական շատ կարևոր սկզբունք է 9 հավասար դատավորների սկզբունքը, սա լրջագույն սկզբունք է, որի խախտումը ներդատարանական մթնոլորտի թունավորման կարող է հանգեցնել։ Ինչ նկատի ունեմ 9 հավասար դատավորների սկզբունքը։ Սահմանադրական դատարանի այսօրվա մոդելը, որը գործում է սահմանադրական դատանի մասին սահմանադրական օրենքի համաձայն, որի վերաբերյալ բազմիցս քննադատություն է հնչեցվել նաև միջազգային փորձագետների կողմից, անհարկիորեն տարբերակում է մտցնում կարգավիճակների մեջ դատարանի նախագահի և մյուս դատավորների միջև։ Սա անթույլատրելի մոտեցում է։ Սահմանադրական դատանի նախագահի միակ տարբերությունը դա մյուս դատավորներից
կարող է լինել այն, որ նա իրականացնում է նաև ներկայացուցչական և վարչական որոշ գործառույթներ և մի աննշան չափով ընդամենը դատավարական տարբեր գործառույթներ, քան մյուս դատավորները։ Սահմանադրական դատարանում ամենաբարձր պաշտոնը, սկզբունքը պիտի ընդունվի այնպես, որ ամենաբարձր պաշտոնը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնն է, և եթե կուզեք իմանալ սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը, չի կարող համեմատվել դատավորի պաշտոնի հետ այնքանով, որքանով իր ժամանակից ողջամտորեն որոշակի հատված նա տրամադրում է վարչական կամ ներկայացուցչական գործառույթներին, վարչական կամ ներկայացուցչական գործառույթները դատավորի պրոֆեսիոնալ գործառույթներ չեն և ստորադասվում են իրենց կարևորությամբ դատավորի պրոֆեսիոնալ գործառույթներին։ Եվ համապատասխանաբար խորհրդանշորեն նա պիտի վճարվի այդ ժամերի համար շատ ավելի պակաս, քան պրոֆեսիոնալ դատավորը իր ամբողջ աշխատաժամանակի համար, իհարկե տարբերությունը կարելի է հատուցել նաև այլ ծասերով, բայց սկզբունքը պիտի լինի, որ դա դատարան չի, որը ղեկավարվում է նախագահի կողմից, այլ դա դատարանը, որտեղ նստած են 9 հավասար դատավորներ, և յուրաքանչյուր գործով գործի նախագահությունը և դատավարական նախագահությունը և դատավարական առաջնորդումը իրականացնելու է կոնկրետ զեկուցող դատավորը և կամ ընդունելի մոդելներից որևէ մեկը։ Ամենայն դեպս այս հարցը նույնպես պետք է լուծվի և դատարանի դատավորի համար նախատեսված 6-ամյա պաշտոնավարման ժամկետը բնականաբար այս պայմանները բացարձակապես հիմնավորված չի, եթե դա ընդամենը ներկայացուցչական և վարչական գործառույթներով ծանրաբեռնված դատավոր է, ապա խորհրդանշորեն նրա նախագահության ժամկետը կարող է ավելի կրճատվել, ինչը ամենևին էլ անհրաժեշտություն չկա, ես կարծում եմ, որ սահմանադրական կամ օրենսդրական փոփոխություն կատարվի դատարանի դատավորներն իրենք կարող են սահմանադրական սովորույթի ուժով իրար հետ պայմանավորված շատ ընդունված ձև է և դա դատավորական համաշխության դրսևորում է, իրենք իրենց մեջ ձևավորեն սովորույթ ժամկետների կրճատման վերաբերյալ։ Դատարանի լայն կոնտեքստուալ քննություն կատարելու լիազորությունների ընդլայնում, այս դատարանը պետք է ունենա ցանկացած իրեն հետաքրքրող հարցի ուսումնասիրության համար աշխատանքային հանձնախմբեր ձևավորելու լիազորություն, աշխատանքների ընթացքում առաջացող հարցերին գործադիր օրենսդիր, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմինների, քաղաքացիների կազմակերպությունները կրելու են համագործակցելու պարտավորություն, ինչպես և փաստացի մի որոշ ժամանակ այս դատարանը իրականացրելը։ Այս լիազորության իրականացումն անհրաժեշտություն է այնպիսի համատեքստային խնդիրների ուսումնասիրության համար, որոնք պետք է ձերս լինեն կուսակցական կամ նեղ խմբային քաղաքականության ազդեցությունից, օրինակները չեմ ցանկանում նշել ժամանակի ընթացքում, եթե հարցեր կունենաք նշեմ։ Ապացուցման ստանդարտի և ապացուցման բեռի բաշխման սկզբունքների հաստատումը իր քննության ենթակա բոլոր հարցերի համար սրա բացակայությունը մշտապես կողմերին անորոշության մեջ է պահում, թե ապացուցման ինչպիսի ստանդարտ պիտի ապահովել այս կամ այն հարցի լուծման համար։ Սանք, հարգելի պատգամավորներ, դատավարական, իրավաբանական, տեխնիկական բնույթի հիմնադրույթներ են, ծրագրային դրույթներ են, դրանց մոտ 1/3-ը ես չեմ հասցնի արդեն հրապարակել, ասենք մանրամասնորեն կազմված ծրագրային մոտեցում է, սա մանրամասնորեն կազմված ծրագրային մոտեցում է, բայց ես կարծում եմ, որ ձեր հարցերն ավելի շատ լինելու են բովանդակային և այլ ոլորտներին, ինչպես նաև դատարանի դերակատարության ավելի լայն համատեքստում խնդիրներին, և եկեք ես հիմա սահմանափակվեմ այսքանով, եթե հարցեր կունենաք կոնկրետ ուղղությունների վերաբերյալ ես կմանրամասնեմ։ Այսքանը, խնդրեմ։